Abushi mega bidelas yetichas knas vor amerigay miatsyal nahantnere haygagani pari luis Եգեգեցինը բարդատրե, պայմանագիր ստորագրեք, որ ձեր հարսանիքին օրը ապահովեք։ Իսկ դուք ինչու՞ չեք ստորագրել ձեր ամուսնության պայմանագիրը, որ ձեր կյանքը ապահովեք։ Call their Parsegian Law Group 323-937-2727. Փարի Լուիս, սեներ ըստ մեր սովորության ուրբաթ օրն է եւ այդ իսկ պատճառով հավցազրույց է։ Այսինքն դուք պիտի չի զանգարեք եւ ամեն յուրաքանչյուր ուրբաթ, քանի որ ես պետք է գիշերները դուրս եւ տամ ընկերուները ժամանակ անցկացնեմ, ադոր համար ընդրեցի, որ ուրբաթ գիշերները այս հանդիպումները կատարենք։ Այսօրվա իմ հյուրս բարոն Արմեն Արաբյանն է, բարի ես եկած։ Բարոն Արաբյանը Հայաստանի Պետական Կամերային Նվագախումբի 12 դարվա դնորեն լինել է երկ, ահա վասիկ վերջին 4 տարիները Հայաստանի Հանրապետության Կամերային Երգչախումբի դնորենն է։ Իսկ այսօրվա իր մասնակցությունը Լոս Անջելեսի այս հարցազրույցին Բարձրագույն Եգող Դարվա Չադուրյանի ծննդյան 110-ամյակի Հայաստանի Մշակույթի Նախարարության գողմե եւ Սպյուրքի մեջ այլ ուրիշ գազմագերբությունների հետ, որ ինքը պիտի բացատրի մեզի, դոնախմբությունն է, այսինքն Արամ Խաչատուրյանի 110-ամյակի դոնագադարությունն է։ Բարի ես եկած։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ։ Խնդրեմ, հագիր ձեւով գնանք մեզ ներկայացնեն, որ ինչ է այս Եգող Դարվա 2013 թվականի Արամ Խաչատրյանի ծննդյան 110-ամյակի դոնագադարությունները։ Դոնագադարությունը պիտի լինի փառատոնի տեսքով, նախատեսված է, այսինքն որ լինի, եւ պիտի նվիրված լինի Արամ Խաչատրյանի 110-ամյա հոբելյանին։ Իհարկե կկատարվեն ոչ միայն Արամ Խաչատրյանի, այլ հայ կոմպոզիտորների եւ համաշխարհային այլ կոմպոզիտորների ստեղծագործություններ, բայց հիմքը կլինի հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Եվ այս մեկը պիտի գայանա թե հայրենիքի մեջ եւ թե Սփյուռքի դարբեր քաղաքոջախների մեջ։ Այո, ինչպես որ եղավ 100-ամյակ, ինչպես որ նշեցինք 2003-ին, եւ նույն ձեւով կուզենք, որ մենք կարողանանք լինել նախաձեռնողը, չնայած աշխարհի շատ երկրներում 100-ամյակը նշվեց, նույնիսկ Թուրքիան նշեց իրենց սեփական նախաձեռնությամբ։ Իսկ հիմա որ ծննդյան 110-ամյակն է, Լոս Անջելեսի այս քաղաքոջախի մեջ որու միջոցով է կատարվում։ Ամերիկյան մի փառատոնի եւ փառատոնների եւ մրցույթների կազմակերպություն է, եւ իրենք են այստեղ նախաձեռնողը, որի նախագահը Արմեն Տերտադևոսյանն է, դաշնակահար եւ կազմակերպիչ, որ արդեն 15 տարի է, որ այս ձեռնարկներով են զբաղվում իրենք։ Ինչ կնախատեսվի այս դոնագադարությունների ընթացքին, այսինքն ամբողջ տարվա ընթացքին, եթե հադուկ ժամկետ մգա այդ ժամանակի մեջ իբիդելա։ Հոբելյան Արամ Խաչատրյանի իրականում պիտի դա հունիսին է, այսինքն դա ծննդյան տարեդարձը հունիսի 6-ին է, բայց նախատեսվում է, որ ապրիլ կամ մայիս ամիսներին լինի, ասենք, Կոմիտասի կվարտետը որոշ քաղաքներում, եւ աշնանը լինի Պետական Կամերային Նվագախմբի ելույթները։ Դերևս 2003 թվականին, նույնիսկ 2002 թվականի վերջին մենք ձեռնարկեցինք Բերլինում, արեցինք Արամ Խաչատրյանի 100-ամյակի պաշտոնական այդ միջոցառումների բացումը, եւ շարունակեցինք Ռուսաստան, Սանպետերբուրգ, նաեւ Վրաստան, իբրև իր ծննդավար, եւ շատ լավ անցավ, լավ կազմակերպվեց։ Եվ սա կարծում եմ, որ հիմա էլ ճիշտ կլինի, որ մենք, այսինքն
մեր ժողովուրդը պատշաճ ձևով կարողանանք ներկայացնել նորից աշխարհի ներկայանալ Խաչատրյանով։ Հետաքրքրական է, որ ձեր այցելությունը շատ կարճ ժամանակով այսօր Լոս Անջելեսի մեջ եք դուք, եւ գարձեմ հադուկ այդ նպատակին համար եկած եք, որ այդ հանդիպումներ ունենաք եւ մարդկանց ներկայացնեք, որ ինչ կայանում է։ Մշակույթի նախարարությունը հադուկ իր մասնակցությունը այս ցեմնակներին ինչ չափանիշի մեջ է։ Սովորաբար արտերկրում, այսինքն հարաբերությունից դուրս կազմակերպվող միջոցառումներին մշակույթի նախարարությունը այս մեծ խմբերի հետ կապված մասնակցում է, այսինքն ճանապարհածախսի խնդիրն է վերցնում իր վրա, եւ երկրում իհարկե կազմակերպիչներն են վերցնում իրենց վրա մնացած բոլոր միջոցները եւ ծախսերը։ Բազմազախս ծերնարկներ են, ասենք, ինչ որ ես իմ փորձառությանս գիտեմ, որ եւ մենք խումբ կա բազմազախս, ինչպես պիտի կայանա այս բոլորը, այսինքն մարդուկ նվիրադուներ դիտելան, ասենք, հադուկ մարդկանց եք թիմում, կամ բարձրապես դոմսի վաճառքի վրա հիմնված դիտելա։ Դոմսի վաճառքից ընդհանրապես դասական երաշխտությունը դոմսի վաճառքով չի կարող ապահովել նման ծերնարկներ, եւ միշտ եղել են նվիրատվությունների շնորհիվ այս ամեն ինչը, կամ որևէ մեծ կազմակերպություն վերցրել է իր վրա, կամ անհատներ, որոնք ֆինանսավորել են, նվիրյալներ, որոնք ֆինանսավորել են նման ձեռնարկներ։ Այս պարագային մենք հանդիպում ունեցանք պարոն Հյուպատոսի հետ, այո, պարոն Գրիգոր Հովանեսյանի հետ, և ինքն էլ շատ ոգևորված է եւ պատրաստական է իր, այսինքն, աջակցությունը ներդնել իր հնարավորությունները։ Այսօր երեք ավելի շուտ հանդիպեցինք հայկական բարեգործական ընդհանուր միության ղեկավարների հետ, եւ նրանք էլ են շատ ոգևորված։ Այսինքն իրականչուր քաղաքթոջախի մեջ այդ դեղի գազմագերություններուն եք թիմում, որ աճակցեն դեղական աշխատանքների գաբակցությունը։ Նաև ոչ հայկական գազմագերությունների շատ ժամանակ, օրինակ 3 տարի առաջ Ֆրանսիայում Կոմիտասի 140-ամյակը նշեցինք, եւ ֆրանսիական մեծ գազմագերություններ հովանավորեցին այդ ձեռնարկը։ Ուրեմն, այսինքն, ով որ կարող է օգտակարել, ընդունում ենք եւ առաջ ենք անցնում։ Մենք այդ թեմայով բարեգործական միությունում խոսեցինք եւ եկանք ընդհանուր եզրակացության, որ պիտի կարողանանք նեղ գաղթօջախի սահմանները մի քիչ ընդլայնել երկրի մակարդակով, որտեղ արվեստը չի պիտի սահմանափակվի, միայն ընդհակառակը գաղթօջախը պիտի օգնի, որպեսզի արվեստը հանենք տվյալ երկրի ավելի լայն շրջանակներ, տվյալ դեպքում ամերիկացիների մեջ եւ ամերիկյան մայրցամաքի տարածքով, այսպես մակարդակով։ 1-2 օրից արդեն իդ կվերաթարնա Հայաստան, եւ որ հասնիկ Հայաստան, արդեն միան այս կորձերով պիտի սպառված լինի, կամ ընդհանրապես ցել պաշտոնի։ Չէ, ընդհանրապես պաշտոնի եւ զուգահեռ նաեւ այս գազմագերպչական գործերով։ Այ օրինակ ամսի 5-ին մենք պիտի երկչախումբը Տիգրան Մանսուրյանի հեղինակային համերգը անի, որ շատ լուրջ ենք պատրաստում, որտեվ նոր հատուկ նոր գրված ստեղծագործություններ ունի, եւ այնուհետեւ այդ համաշխարհային ICM ստուդիայի ներկայացուցիչները պիտի գան եւ ձայնագրություններ անենք։ Երկչախումբ եւ նվագախումբ կամերային ի՞նչ է իրենց պատմությունը, քանի դարվա գոյություն ունեն։ Վերջո ինչ որ ես գիտեմ, վերջին 16-17 տարիները դուք զբաղված եք այդ կարույցի դարբեր խումբի վրա։ Նվագախումբը արդեն 50 տարեկան է։ Ինքը 60-ական թվականներին ստեղծվեց Զարե Սահակյանցի ղեկավարությամբ, եւ պաշտոնապես արդեն պետական դարձավ 62 թվին, եւ ամսի 1-ին, ափսոս, որ ես ներկա չի պիտի լինեմ, չի պիտի հասցնեմ լինել, պիտի նշվի 50-ամյա տարեդարձի, այսպես տոնական երեկո և տոնական համերգ պիտի լինի։ Իսկ երգչախումբը
2000 թվականին ստեղծվեց նվագախմբին կից, և Վաչե Մանուկյանի նյութական աջակցությամբ, և 4 տարի առաջ արդեն անկախ կարգավիճակ ստացավ մշակութի նախարարության կողմից, պետական կարգավիճակ ստացավ, առանձնացավ և դարձավ Հայաստանի պետական կամերային երգչախմբ, և նույնպես հիմա որպես հովանավորվում է Վաչե Մանուկյանի կողմից, նաև բնականաբար պետական անվանագոչում ունի արդեն իբր պետական հաստատություն և բյուջեի մեջ, պետական բյուջեի մեջ, այո։ Հայաստանի մեջ ընդհանրապես, եթե որ տասական գսենք, տասական երաժշտություն, այո, հայկական տասական երաժշտություն կամ միջազգային տասական երաժշտություն, որ մեկն է ժողովրդի կողմից նախընտրվածը և որ մեկն է ցեր գազմագերպության կողմից ներկայացվածը։ Ժողովրդի կողմից, գիտեք, դասական երաժշտությունը ազգություններ և սահմաններ չի ճանաչում։ Դասական երաժշտությունը դա համամարտկային արժեք է։ Բնականաբար մենք, ժողովուրդը սիրում է ամեն ինչ, այն ինչ որ համաշխարհային է, որ համամարտկային է, և բնականաբար մենք կատարում ենք ամեն ինչ, բայց հատկապես հատուկ շեշտը դնում ենք մեր ազգային հայ կոմպոզիտորների ստեղծագործությունների վրա, որպեսզի կարողանանք դրանք քարոզել և տարածել ամբողջ աշխարհում մեկ, որտեղ իսկապես դրանք մեծ արժեքներ են, ունենք շատ-շատ լավ կոմպոզիտորներ, որոնք արժանի են, որպեսզի հավասարվում են։ 2011 թվականին, երբ որ ես Հայաստան էի, բազմիցս անգամներ ներկա գտնվեցա կամերային երգչախումբի կորձունեության, և ինձ համար շատ հետաքրքիր էր, որ միջազգային չափանիշով երգչախումբը, որ հազարի ավելի երգերու ցանգում ունի միջազգային առումով և հայկական առումով, որ գադարում են, մեծ հարստություն մնա ադիգա, և նույնիսկ երգչախումբը թեր ամերիկա չէ մտած, նվագախումբը մի քանի անգամ ամերիկա հասած է, արդյոք այս անգախ Արամ Խաչատուրյանի, քանի որ նա երաժշտություն էր, կամերային նվագախումբն է, որ պիտի այցելի է, անգախ այդ Հայաստանի պետական կամերային երգչախումբը նպատակներ ունի ամերիկա այցելելու? Իհարկե ունի նպատակ, անցյալ տարի երգչախումբը Կանադայում համերգներ ունեցավ մեծ հաջողությամբ, այսինքն ամերիկյան մայրցամաքում կարելի ասել, այո, միակը, բայց կարծում եմ, որ առաջիկայում պիտի կազմակերպվի, որտեղ երգչախումբը այսօր իսկապես միջազգային լավ բարձր մակարդակի վրա է, մենք Կանադայից ամիջապես հետո Սան Պետերբուրգի շատ մեծ հեղինակավոր փառատոնի մասնակցեցինք, և ռուսական հայտնի, շատ հայտնի ձայներով իրենց երգչախմբերի հետ միասին շատ առանձնացավ մեր երգչախմբի իսկապես, և շատ բարձր գնահատականների արժանացավ գնահատանքի։ Եվ այս տարի էլ սեպտեմբերի վերջին երգչախումբը Դրեզդեն ֆիլհարմոնիկի հետ համագործակցեց իրենց հրավերով, Դրեզդեն ֆիլհարմոնիկի աշխարհի լավագույններից մեկն է, շատ ճանաչված, և նույնպես շատ մեծ հաջողություն ունեցավ, և նույնիսկ արդեն առաջարկություն ունենք եվրոպական որոշ երկրներում համատեղ այդ նվագախմբի հետ տուր, ինչպես են անում, շրջապտույտ մեկան շրջապտույտ, այլ համերգային, այո, ստեղծագործական շրջապտույտ, այսպես ասաց։ Եղապ, Սիայներ, ինչպես որ գիտեք, այս ձրակիրը միշտ ենտ միջում ունի, քանի որ ինչպես որ գիտեք, պարտամիանական պացադրությամբ եգրակունթի ամենակարևոր ուժը ամերիկյան դոլարն է, և նրա համար պետք է արևդրական ծանոթություններ անցնենք։ I have accomplished many things in my lifetime. Achieved success and wealth, living in luxury and enjoying the best that the world has to offer. Built trust and respect. Acquired taste for the finer things. Through it all, I never lost my integrity.
value and cherish memories of my homeland and its unforgettable taste. Kilikia, ultimate luxury. Ավելի քան 10 տարիներ Enerly Systems-ը իր բարձրորակ ծառայություններն է առաջարկում PC-ի բոլոր սիրահարներին՝ Glendale-ում, Burbank-ում և San Fernando-ում։ Ընկերության մասնագետները պատրաստ են վաճառել, ախտորոշել, խորհրդակցել և վերանորոգել համակարգիչները անհատների և բիզնեսների համար։ Enerly Systems-ը առաջարկում է ծառայությունների ամբողջական փաթեթներ, ներառյալ անվճար սոֆտվերների ախտորոշումներ։ Ի վերջո, համակարգիչը պետք է օգնի ձեզ, այլ ոչ թե անհանգստություն պատճառի։ Հալով ետ վերաթարնանք Խաչատուրյանի 110-ամյակի կորձունեջան, կանի ոտ ձեր առակերություն այստեղ նրա վրա հիմնված է։ Ինչ ագնգալություններ ունեք, իրականչուր կաղթոջախ, որ գայցելեք, որ այս 110-ամյակի դոնագադարությունները խումպը պիտի կա Հայաստանին աստեղ դարպերց են, բայց կաղթոջախ են, ժողովուրդ են, ինչ ագնգալություն ունեք։ Կգարձեք, որ ժողովուրդը հետաքրքրված է տասական երաշտությամբ, կամ քանի որ վերջերս ես միշտ կատակ կնեմ, որ մեր կաղթոջախները, մանամանտ Լոս Անջելեսը, աշխարհի բոլոր հայկական կաղթոջախներին 25 տարի առաջ է։ Եվ որ 25 տարի առաջ է լա, այսինքն մագարտակը քիչ մի շատ վատ վիճակի մեջ է։ Այսօր տեսնում ենք ճշմարտությունը, որ ժողովրդականը տասականը աչափ փնդրված չէ, այլ աղավաղված ժողովրդական երաշտությունը փնդրված է։ Դուք Լոս Անջելեսի վրա մեծ հույս ունեք։ Այն հույս ունեմ, թե ոչ, չեմ ուզում դրա մասին խոսել, անկեղծ ասած, բայց քանի որ արդեն ներկայացավ, կուզեի արտահայտվել մի քանի բառով այսօրվա իրականության մասին, որը ինձ համար մեղմ ասած հաճելի չէ, ոչ թե դասականի համար, ոչ միայն դասականի համար, այլ այն երաշխիությունը, ինչ որ կատարվում է, մեծ մասը ես նկատի ունեմ, ի վերջո այստեղ հայկական շատ մեծ գաղութ է, մի փոքրիկ Հայաստան է, ինչպես տեսնում եմ, և սերունդներ են աղավաղվում։ Արդյոք ասիգա հայելին է Երևանի այսօրվա մշակույթի իրավիճակին։ Չագերդված ժողովրդական երաշխության մասին եմ խոսում։ Եթե երաշխության հետ կապված, ոչ, չէի ասի հայելին է, որտև զանգվածային լրատվամիջոցներով, այսինքն հեռուստատեսությամբ և ռադիոյով շատ ավելի մաքուր և լավ։ Իհարկե լինում են դեպքեր, որ շեղումներ լինում են երաշխության մեջ։ Ես ֆիլմերի և սերիալների մասին դեռ չեմ խոսում, բայց այստեղ ես տեսնում եմ, որ նույնիսկ մարդիկ չգիտեն ինչ են լսում, ադրբեջանական է, արաբական է, բարերը մոռանանք ինչ բարերով է, եթե ամենահասարակ երաշխության կրթությամբ մեկին նստեցնեք, ինքը կասի, որ ադրբեջանական երաշխություն է կատարվում համատարած ձևով։ Կներեք, այսօր արդեն սերունդ կա, արդեն 25-30 տարեկան հասակի երիտասարդներ կան, որ
իրենք մտածում են ինչ կա, որ հայերեն երաժշտություն են լսում, եւ ոնց կարելի խնջույք անել առանց այս տեսակ հայերեն երաժշտության, հայկական երաժշտության։ Իմ գավձիկով նա Հայաստանի հայելին է, քանի որ Հայաստանի մեջ այսօր ժողովրդական հասկացություն երաժշտության այդ ընդունակություններն են, եւ մենք դժբախտաբար սպյուրքի մեջ ժամանակ մնա, որ մշակութային ներդրումներ շատ կային։ Այժմ բարձրապես չեմ գիտի ինչու միշտ հայը գարձում է, որ Հայաստանի մեջ կատարված ավելի շիտակ հայկական է, նրա համար ընդունակում են, բայց գարձեք, որ օրը գուկա, որ երդասարտությունը չէ, քանի երդասարտությունը չի գիտեր, բայց ավելի չափահաս ստեղծագործողները թե Հայաստանի մեջ եւ թե սպյուրքի մեջ անդրադառնան, որ իրենց կատարածը շատ մեծ մեղք մնե, որ կգադարեն, եթե այդպես բացատրենք, եւ խիղճի խայթով իդ վերատանեն եւ սկսեն իսկական հայկական ներկայացնել։ Չէ, գիտեք ինչ, եթե մեկը էությամբ, շատ կոպիտ օրինակ եմ բերում, եթե մեկը էությամբ հանցագործ է, իրեն աղոտ կարդալով երբեք չես կարող ուղղել, այլ օրենքներով պետք է ուղղես, օրենքի գերիշխանությամբ պետք է ուղղել, եւ խորհրդային միության ժամանակ խորհրդային միության բոլոր բաց կողմերով հանդերձ գոյություն ուներ գեղարվեստական խորհուրդներ, որոնք նույնիսկ ռեստորանային երաժշտությանը վերահսկում էին եւ ուղղորդում էին, թե ինչ կարելի կատարել եւ ինչ չի կարելի կատարել։ Նույնը էլ չեմ ասում հերոստատեսական։ Այսօր Հայաստանի մեջ ադիգա գոյություն չունի։ Ոչ, ցավոք սրտի, այսօր Հայաստանի մեջ գոյություն չունի եւ ամեն մի հերոստատեսական տնորեն կամ գեղարվեստական ղեկավար կամ պաշտոնյա ձեր լեզվով ասած իր բեռնի համով վերահսուն է տալիս։ Շատ արդյոք ասիգա փոլոր ազատության հասկացողությունն է։ Հա, այո, ազատության հասկացողությունն է, բայց ազատության կամ ոչ ազատության խնդիր չկա։ Ես շատ լավ ուսումնասիրել եմ Ֆրանսիայի մշակույթի նախարարության կառույցը, որը շատ հզոր է եւ համահավասար է ոստիկանական կառույցին, որտեղ շատ խիստ ձեւով վերահսկում է այդ ամեն ինչը։ Իսկ Հայաստանի մեջ ինչու չենք։ Հայաստանի մեջ չկա։ Չկա։ Հայաստանի մեջ չկա։ Ես միշտ ասում եմ, որ ազատությունը զարգացած մարդու համար բարգև է, իսկ ազատությունը դգետ մարդու համար դժբախտություն է։ Մենք այսօր մշակութային դժբախտության մեջ ենք ապրում, հայերս, լա Հայաստան եւ գամ սպյուրք։ Շատ փոքր թիվով խավ մգա, որ փնդրում է շիդագը եւ վայլում է շիդագը։ Ինչ միջոցներով գնանք դիմել Հայաստանի մեջ, քանի որ եթե այդտեղ փոխվի, սպյուրքն է կփոխվի, որ ավելի լավին երթան կամ ավելի շիդագին երթան։ Քանի գազեմ շիդակ եւ սխալի հարց մը գա այստեղ։ Առաջի հերթին ես քիչ առաջ ասեցի, պետք է վերականգնել գեղարվեստական խորհրդի այդ ինստիտուցիան, հա, ինստիտուտի կամ գազմագերպչական գոյությունը, որը առաջ գոյություններ, այսինքն եթե հոսքը գնում է երաժշտության մասին, անվանի ճանաչված մասնագետների խորհուրդը նստեցնել եւ որոշել, ինչ է երաժշտությունը, արդյոք արժի, որ սա կյանքի կոչվի, եւ կյանքի կոչելուց հետո հերոստատեսությամբ եւ ռադիոյով հերարցակվի, թե ոչ, որովհետեւ երեխան, ես միշտ խոսում եմ հատկապես մատաղ սերնդի մասին, որովհետեւ երեխան դեռ խմոր է եւ խմոր վիճակում, որ իր ճաշակը փչանա, սխալ պատկերացում կազմի այդ երաժշտության մասին, նա ամբողջ կյանքում չի հասկանա շիտակը որն է, ճիշտը որն է։ Իսկ հերոստատեսությունը ամբողջ աշխարհում մարդ նայում է, երեխան նայում է, այսինքն ոնց կարող է սխալ լինել, ուսուցողական փոխարինա ուսուցիչի թերը այսօր հերադեսիլն է։ Այո, 21-րդ տարին հերադեսիլը գործի չի կատարում։ Եվ շատ շիտակ ասեցիք, որ երեխան նա իբր չափանիշ է արվում։ Այո, չափանիշ է երեխայի համար։ Խոսքը, որը խոսում է հերոստատեսությամբ, այն խայտարակ ժարգոնը, այն որ տեսնում եք սերիալների մեջ, բակում երեխան այդ լեզվով է խոսում եւ հպարտանում է դրանով։ Հասկանում եք, որը հայերեն չի։ Այո։ Որը, չգիտես, ինչ լեզու է, ոչ հայերեն է, ոչ ռուսերեն է, այն հանցագործ աշխարհի ժարգոնով են խոսում։ Ժարգոն, այսինքն խոսել լավ ոչ, հա, ներողություն, խիստ քննադատի առաջ եմ նստած, մոռացա։ Չէ, վնասյուն, ես տոնում եմ, բայց օգտագործի, որ մարդիկ հասկանան։ Արդյոք այսօր ավելի խիստ բանջարներ պետք է տենենք մենք։ Իհարկե։
Եվ ինչպես կնա, այսօր մշակույթի նախարարությունը կարող է այդ մեգանել Հայաստանի մեջ կամ ոչ։ Ամեն դեպքում այնինչ վերաբերվում է երաշխիքը, վերաբերվում է երաշխիքը, հերոստատեսցունում հերոստանգերությունները շատ ավելի զուսպ են։ Այսինքն այն ինչ որ այստեղ դուք հերոստատեսությամբ տեսնում եք կամ այս մեծ սրահներում, որ ժողովուրդը գնում է այսպես զանգվածային, դա միայն փոքրիկ մասնավոր ռեստորաններում է կատարվում Հայաստանում, կամ մեծ, չգիտեմ, բայց ռեստորանի վրա չես կարող ազդել, մարդու սեփականությունն է, հիմա մարդը ասում է ադրբեջանական է երկում, թող երկի։ Վեճ, ոչ, փող է աշխատի։ Հա, փող է աշխատում։ Ուրեմն, իդ կուքան այդ հարցին, որ արդյոք եթե Հայաստանի մեջ լավը ստեղծագործողը, եթե սկսի տրամ վաստակել իր մաքուր հայերենը ստեղծագործությամբ, արդեն կարելի է փոփոխություն բերել, այսինքն դերևս պետական բյուջեի մեջ ունիս պետք է գումարներ տրվի, քանի որ շատ շրայլ բաները վրա ձախսվում է, դերևս պետք է հատուկ բյուջեներ ստեղծվի, որ հայ ստեղծագործողը, դասական ժողովրդական, եթե մաքուր հայկականի վրա գվարցածվի ավելի քան թե միսները։ Այո։ Ահա, ասեք լուծում մնա ստեղծեցինք, որ մարդիկը չասեն, որ մենք միայն թե կանկադում ենք եւ լուծում չենք ստեղծում։ 2013 թվական Արամ Խաշադուրյանի 110-ամյակ եւ վստահ եմ, որ այլ ուրիշ հայ ստեղծագործողներու ձննչյան կամ մահվան դարետարտներն ական, արդյոք միշագույթի արումով ավելի շատ այդ տեսակի ներգրավումներ բիդելան կամ միանտի բիդկետրոնանակ միանտի Արամ Խաշադուրյանին։ Ոչ, իհարկե Արամ Խաչատրյանը պիտի լինի որպես հոբելյանական տարի, որտեղ Արամ Խաչատրյանը այսօր դեմք է, որ միջազգային չափանի շունեց երաշխության մեջ, ինձ համար կոմիտացից հետո, այսինքն Արամ Խաչատրյանն է, որը իդեպ իր ստեղծագործությունների մեջ կարմիր թելով կոմիտասի ամբողջ շարանգությունը անցնում է։ Եվ հետաքրական է, որ հայ ստեղծագործողը այսօր, որ գուզե միջազգային, քանի ես շատ նկատած եմ, որ այսօր երկիչը, երկահանը, երաշխություն գրողը ուզում է միջազգային համբավ ունենան, եւ ոչ մեկ երնին չեն նկատում, որ եթե կոմիտասի դված մեզի ծսմունքները հայկական խայեկները օգտագործենք, միջազգային ճանաչում ունենանք, ինչպես Արամ Խաչատրյանի առավելությունը, նա հստակ որ ինչպես ասեցիք, այդ հայկական խաղիկների վրա հիմնված դասական երաշխություն ներկայացնում է ամբողջ աշխարհ իրեն։ Ոչ միայն Արամ Խաչատրյանի, այսօր շահեկան են բոլոր այն ստեղծագործողները, Տիգրան Մանսուրյան, Դավիթ Հալաջյան, Էդվարդ Միրզոյան, Մելիք Մավիսակալյան, շատ-շատերը, շատերն են, նրանք են շահեկան, ում ստեղծագործությունների մեջ որ տեսնում ես միջնադարյան հայկական մեղեդու դրանցած խաղիկները, որը կոմիտասը ընդամենը վերցրել է, ջրի երեսը հանել, այսինքն արձանագրել է, նոտայի է վերացել, կոմիտասի ամբողջ հանճարը դրան մեջ է։ Այսինքն դերևս կոմիտաս, որ ասում եմ, կոմիտասի գիծն է անցնում, ոչ թե կոմիտասի գիծն է, այլ ամբողջ հայ ժողովրդի պատմությունն է, քանի որ իրական պատմության գիծը։ Հետաքրական է, որ կոմիտասը ինքը, եւ որ անդրադարձավ, որ իր ստեղծագործությունները գապ չունեին հայկականին, ամենը բادرեց, ստապեց եւ թողեց, ինչ որ ինքը ժողովրդեն հավաքած էր եւ հայկական էր։ Երանի այսօրվա մեր հայ ստեղծագործողները անդրադառնան, որ իրենք բարձրապես ընդօրինակում են ուրիշներին։ Այո։ Եւ սկսեցին թողնել այդ մեգը եւ առնել այդ հարստությունը, ժարանքը հայկական խաղիկներուն, որ կոմիտասը մեզի չափանիշներն ա դված է, ստեղծագործեն, ես կարծեմ ամբողջ աշխարհը իրենց ավելի շատ կճանաչի։ Շատ ճիշտ ձևակերպում տվեցիք, որովհետեւ լավ է, ժամանակակիցը պիտի լինի, բայց առանց տարանջատելու նաեւ այն, որ տարերի խորքից եկել հասել է մեզ։ Իսկ ինչ վերաբերում է կոմիտասը, ոչ բոլորն է պատրել, այդ իրեն վաղ շրջանի ստեղծագործություններն են, Բերլինյան, որ անդրադարձավ, բնական է, որ ինքը Եվրոպայում է ապրել, եվրոպական ոճով է նա գրել, բայց հետո միանգամից ստեղծեց երաժշտական մի հատ մեծ ուղություն, որը այսօր համաշխարհային մի հատ մեծ ուղություն դարձավ, որի հիմնադիրը դարձավ Կոմիտասը։ Ամբողջ Եվրոպայում իրեն ճանաչում են, 2009-ին Սորբոնի համալսարանի դասախոսները եկան եւ իր 140-ամյակին իր մասին մեծ դասախոսություններ կարդացին։ Ամեն մարդիկ իրեն ճանաչում են, բացի հայ ստեղծագործողը այսօր, քանի որ հայի մեջ այդ ցավը գա, որ ինքը ավելի լավ է կարող է անել։ Չէ, բոլորը, այսինքն
քիչ թե շատ նույնիսկ արժանի ստեղծագործողը ընդունում է, խոնարհվում է, ճանաչում է։ Իհարկե, մենք քիչ ենք, սակայն միայն մեզ հայ են ասում, միսները ուզում են հայ լինեն։ Շնորհակալություն այս շահագան հարցազրույցի համար։ Եթե ոչ մեկ պատկամ ունեք փոխանցելու մեր քաղաքին հարաճիգա, այսինքն 2015 թվականի Խաչատուրյանի ծերնարգի գաբակցությամբ, խնդրեմ։ Գիտեք, ունենք ծերնարգներ Խաչատրյանի ուրիշ ստեղծագործ շատ ավելի մեծ կտավի ստեղծագործությունների հետ կապված, որոնք պետք է շարունակվեն 2014 եւ 15 թվերին, որը կապված կլինի նաեւ ցեղասպանության 100-ամյա այդ, չգիտեմ, տարելից ասեմ երևի, որտեւ մենք միշտ ցեղասպանությունը հիշում ենք տխուր տոնայնությամբ, միշտ լացակումած դեմքով, բայց ես կարծում եմ, որ պետք է կարողանանք մենք մեր վերելքը ցույց տանք այդ 100-ամյակին, ոչ թե անկճված ձևով ներկայանանք, եւ երևի նման ձեռնարկները ավելի շատ կնպաստեն մեր վերածնունդը, մեր, այսինքն, ծաղկումը ցույց տալու մեր ազգի։ Շատ չդագասեցիք վերածնունդ, քանի մենք իսկապես գարիք ունենք վերածնունդի, այսօր մեր բամուչան մեջ դարբեր ժամանակներ եղած են վերածնունդի, որոնք երկար ժամանակ մնացած են կամ գարջ, բայց այսօր նորեն իդ մենք գարիք ունենք հայկական մշակույթի վերածնունդին, եւ գուսամ, որ մինչեւ այս մի քանի հաջորդ տարիներուն գտեսնենք այդ վերածնունդը եւ ասկովին կանցրադառնանք, որ անինչ որ ունեինք սխալ էր այս նոր բամուչյան մեջը, եւ իսկապես երթալ այդ արմատներուն եւ հասցնել 21-րդ տարու։ Շատ շնորհակալություն, պարոն Արաբյան։ Սեներ, այսպեսով մեր այսօրվա հանդիպումը հասավ իրավարտին, ինչպես որ գիտեք, եւ որ հարցազրույցները լան թուք չեք գնալ զանգարել, իսկ հաջորդ ծրագիրը, որ գնանք անպայման զանգարել, երկու շաբթի բերելա։ Այդ բոլոր մարդիկ, որ այսօր հասկացակ աս հարցազրույցի արաբերությունը ինչեր, 1035 բարի լույսեր, իսկ չի հասկացողներին համար միմիան մեկ հատ բարի լույս։ Եթե հոս հասած եք, արդեն ուշացած եք, մի սպասեք ձեր գդակը քրելու։ Call Dare Parsegian Law Group 323-937-2727. Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, բարի լույս։